ունենում 12-րդ տուրի շրջանակներում։ Թիմերը արդեն խաղադաշտում են եւ խաղում բկման վերջին հանդիպումների ընթացքում մեկնարկեց խաղը։ Ընտրված գրոհում է Նոան Կարապետյան, հետ փոխանցում Պավել Կիրիենկո փրկում է Արման Ներս, ձախ եզրեր շարժվել կենտրոնական կիսապաշտպանը Սանագում է եւ գոլ։ Նոայի մեկնարկային ակտիվությունը տվեց իր արդյունքը եւ Սանա Գոմեշի փոխանցումից հետո Ալեքսանդր Կարապետյանը դարձավ գոլի հեղինակ, Կարապետյանի 4-րդ գոլը ընթացիկ առաջնությունում։ Ահա խորքից փոխանցում, Սանա Գոմեշը բացվեց դեպի մրցակցի պաշտպանական գծի թիկունք, կատարվեց փոխանցում, առհասարակ Սանա Գոմեշը շատ լավ մարզավիճակում է գտնվում ու հրաշալի փոխանցումով հարվածային դիրք դուրս բերեց Կարապետյանին, Ստեփան Մկրտչյանը չհասցրեց Հայաստանի հավաքականի հարձակվողի հետևից ու վերջինս դարձավ գոլի հեղինակ։ Արթուր Սերոփյանը փոխանցում է կատարում ձախ եզր։ Կիսապաշտպանությունում Շահինյանը վտանգավոր է Պավել Կիրիենկո, Սակու խաղացողների է փոխել Արչևի գծից Վադիմ Պայրելի, ձերբազատվեց մրցակցի սկողությունից, փոխանցում Կարապետյան, պարտվել էր մենապայքարը Սամսոնյանը, բայց վերջին պահին Պակեց Գնդյանի հետ միասին Պետրոսյան, Գրենիկ Պետրոսյանից խլում են գնդակ, Արթուր Սերոփյան հարված եւ կազմում տեղի ունեցած փոփոխությունների մասին, Միքայել Միրզոյան հարված է կատարում, Միրտին Գրիգորյան, Նարեկ Ալավերդյան, այդ ֆուտբոլիստները մեկնարկային կազմում չեն, Ավետիսյան փոխանցում Պավել Կիրիենկո, եւ այսպես Կարապետյան հարված է կատարում, դարպասածողին դիպավ գնդակը, հետո էլ Ներսեսյանին եւ կողմից Վադիմ Պայրելի, Ալեքսանդր Կարապետյան եւ Սյունավետեժ Նոան շատ լավ է այս իրավիճակներում գործում եւ կրկին հակագրո Վադիմ Պայրելի 2-0։ Սա տրամաբանական է, սա բխում էր հանդիպան ընթացքից։ Նոան մի քանի հնարավորություն չօգտագործեց, բայց այս դեպքում ամեն ինչ շատ հստակ է, Վադիմ Պայրելի 3-րդ գոլը դիպետ Հայաստանի Պրեմիեր լիգայի այս առաջնությունում։ Գնդակը կորցրեց ԲԿՄ-ն, 3-4 ֆուտբոլիստներ փորձեցին ճնշման միջոցով արագորեն այն վերադարձնել, չստացվեց եւ ահա Նոայի հակագրոհը։ Պավել Կիրիենկոյի փոխանցումից հետո շատ լավ մարզավիճակում է Պավել Կիրիենկոն, իր երկրորդ գոլային փոխանցումը կատարեց այս առաջնությունում։ Եվս մեկ անգամ հակագրոհը, տեսեք թե ինչպիսի խզվածություն էր առաջացել ԲԿՄ-ի ֆուտբոլիստերի միջև, Ստեփան Մկրտչյանի, Պետրոս Մանուկյանի, սա հակագրոհ էր եւ ԲԿՄ-ն չվերահսկեց այն դեպի Տուգանային հրապարակ փոխանցում Պավել Կիրիենկո 11 մետրանոց։ Շատ դաժան է դասավորվում այս խաղը ԲԿՄ-ի համար, չան է դիպուկ հարվածել։ Եվ այսպես Պետրոս Ավետիսյանն ընդդեմ Արման Ներսեսյանի ԲԿՄ-ի դարպասին այս առաջնությունում նշանակվում է արդեն 4-րդ 11 մետրանոցը, նախորդ 3 դեպքերում իրավիճակը գոլով է ավարտվել, 2 գոլ խփել է Արարատ Արմենյան, 1-ը Սևանը։ Ավետիսյան գոլ 3-0։ Պետրոս Ավետիսյանը խփում է այս առաջնությունում իր երկրորդ գոլը եւ այս անգամ էլ աչքի ընկնում 11 մետրանոց հարվածով։ 26-րդ րոպեին արդեն Նոան խոշոր հաշվով է հաղթում, չհասավ գնդակին այստեղ Սամսոնյանը եւ Աղբալյանը գցեց Կիրիենկոին, որը արդեն ձերբազատվում էր իր հսկողությունից։ Շատ լավ հարված եւ ԲԿՄ-ի համար էլ հուսադրող չէ 11 մետրանոցների վիճակագրությունը, որ առաջին խաղակեսերում շատ լավ իրեն դրսևորում, ընթացիկ առաջնությունում արդեն կրկին հակագրող Վադիմ Պայրելի, Կիրիենկոն է բացվել, Պավել Կիրիենկո, Բենիկ Հովանիսյանը, նաև Դենիս Դեդեչկոն, Գրիգորյան, ոչ,
Շատ բացահայտ ցույց տվեց, թե ուր է պատրաստվում փոխանցել Սերոբյան հրաշալի անցում։ Արթուր Սերոբյան գնդակը դիպավ Սանա Գոմեշին։ Պետրոս Մանուկյանն է գնդակով հարված աջ եզրում, մի քանի փոխանցում կատարելուց հետո Նուան գնդակը տեղափոխեց ձախ Սանա Գոմեշ։ Նուան հաշիվը բացեց 4-րդ րոպեին, Ալեքսանդր Կարապետյանն է գոլի հեղինակը, 22-րդ րոպեին դարպասաձողին դիպավ գնդակը։ Կներկայացնեմ մյուս ֆուտբոլիստերին, Գրենիկ Պետրոսյանն է պատրաստվում կատարել արվածը շատ բարձրացումներով, Ավետիսյան, Ֆիլիպովը սպասում էր փոխանցման, Ավետիսյանը գնդակով է, Ավետիսյան եւ Արնուայի մարզիչն է ղեկավարում է թիմի գործողությունները։ Ավետիսյանին, Ավետիսյանը շատ է հերրի գնդակը Խամոյանից, Ավետիսյան գուցե այս անգամ դարձ Չարլզ Մարկի, Իկեչուկվուին կամ Գեգամ Հարությունյանին եւս տեսնենք խաղադաշտում, եւս մեկ հակագրոհի հնարավորություն Պայրելի երկրորդ փորձից գնդակ ուղարկեց Ալեշանդրե Օլիվեյրա եւ Պետրոս Մանուկյան, Գեգամ եւս երկու հանդիպում է նախատեսված, Շահինյան վերադարձրեց գնդակ Սանա Գոմեշ, ներխուժում է Տուգանայի հրապարակ, Մայրովիչ եւ գոլ 4-0։ Շատ ավելի համոզիչ հաշվով է հիմա արդեն հաղթում Հայաստանի փոխ-չեմպիոնը եւ կրկին Սանա Գոմեշ։ Հիասքանչ ֆուտբոլ է ցուցադրում Սանա Գոմեշը, հատկապես վերջին շրջանում հենց նա եզրային նետումով գնդակը մտցրեց խաղի մեջ, ստացավ պատասխան փոխանցում, մտավ Տուգանայի հրապարակ եւ Մայրովիչը գրավեց մրցակցի դարպասը, Սանա Գոմեշի երկրորդ գոլային փոխանցումը այս խաղի ընթացքում, ընդհանուր 6-րդ րոպեին։ Դա նշանակում է, որ Նոան այդ ժամանակահատվածում արդեն 7 գոլ է խփել, Մաքսիմ Մայրովիչ, Ստյոպա Մկրտչյանն է հերրասափելու համար։ Տանգավոր է դարպասաձող, այսօր երրորդ անգամ է արդեն օգնության հասնում բանին, Մայրովիչը վերադարձնում է գնդակը, ավելի ճիշտ մրցակցի պրեսինգը հանգեցրեց նրան, որ Մայրովիչը ստացավ գնդակը եւ եւս մեկ 11, որ այսօր շատ լավ է հանդես գալիս, միայն պակասում է գոլը եւ ահա նաեւ գոլը, հաշիվը դառնում է 5-0։ Հինգ-զրո, 11 մետրանոց հարվածով այսօրվա խաղում արդեն երկրորդ անգամ Նոան 11 մետրանոց հարվածով հասավ։